Հարգելի գործընկերներ, այժմ եզրափակի ելույթով հանդես կգա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք առողջություն մաղթել կորոնավիրուսով վարակված մեր բոլոր պատգամավորներին եւ մեր բոլոր քաղաքացիներին։ Եվ ես ավելի շատ կխոսեմ ոչ թե 19 թվականի կատարողականի թվային ցուցանիշների մասին, որովհետև արդեն բազմիցս այդ թեմաները խոսել եմ, այլ կխոսեմ ավելի հրատապ այդ թվում բարձրացված հարցերի մասին։ Սկսեմ ժողովրդավարությունից։ Ընդամենը մեկ ամիս առաջ ամենահեղինակավոր միջազգային կազմակերպությունը, որը հետևում է ազատությունների իրավիճակին, արձանագրեց, որ իր զեկույցների պատմության ընթացքում, ողջ պատմության ընթացքում գոյություն ունեցած այդ զեկույցի, Հայաստանը արձանագրել է երկարմյա ամենաբարձր առաջընթացը ժողովրդավարության մարդու իրավունքների խոսքի ազատության ոլորտում։ Եվ ընդհանրապես սա ամբողջ աշխարհի բոլոր կազմակերպությունների արձանագրումն է։ Մեզ այսօր խոսում են խոսքի ազատության սահմանափակումներից։ Ցույց տվեք Երրորդ Հանրապետության պատմության մեջ մի իրավիճակ, երբ առնվազն 3-4, եթե ոչ 4-5, եթե ոչ 6-7 հեռուստաալիք կամ հեռուստաալիքով առավոտից իրիկու ինչքան կներեք արտահայտությանս քաղաքական դիակ կա, գարշահոտությունը տարածում երկրով մեկ։ Դուք խոսում եք կոնկրետ դեպքի մասին, ես բնականաբար կոնկրետ դեպքերով չեմ կարող գոնե այս պահին պարզաբանում տալ, եթե կարիք կլինի առաջիկա հարց ու պատասխանի կամ ենթադրում եմ մարմինները կտան պարզաբանումներ, բայց դուք անուն տվեցիք եւ գիտեք, այդ ձեր ելույթի ընթացքում ես մտքով գնացի 1999 թվականի հոկտեմբերի 27։ Գուցե ասոցիացիաները սխալ են, գուցե դետալներով անձանց աշխատանքի վայրի հետ կապված սխալվեմ, բայց 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող, ոչ անհայտ թերթի վերջին էջում, որտեղ, եթե չեմ սխալվում, աշխատում էր ձեր հիշատակած անձը, կամ գուցե չէր աշխատում, էական չի, ձեր ելույթով ուղղակի ես հիշեցի, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող ոչ անհայտ թերթի վերջին համարում տպագրվել էր Հանրապետության հրապարակի նկարը և այդ հրապարակի կենտրոնում դիակ, մարդկային դիակ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Եվ միջև հիմա էլ առեղծված է, թե այդ ինչպես հենց այդ օրը, հենց այդ նկարը, կարծեմ կար նույնիսկ մակագրություն համապատասխան, լույս տեսավ այդ թերթում։ Գիտեք, այսօր եկեք նայենք, եկեք այլ կերպ տեսակետից նայենք, եկեք ինչպես ենք Հայաստանում խոսքի ազատության, ինչ մակարդակ կա և խոսքի ազատություն ինչպես է օգտագործվում։ Այսօր առավոտ ես կառավարության նիստում առիթ ունեցա հիշատակը, և նաև ելնելով այն կախավարկածից, ասելով լավ, ի վերջո սա իսկապես համազգային հարց է, սա ու կառավարություն, ընդդիմություն հարց չի, հանեցինք խոսքի ազատության սահմանափակումները կորոնավիրուսի հետ կապված, և տեսեք, թե ինչ սկսեց դրանից հետո։ Եվ այսօրվա իրավիճակի կարևորագույն պատճառներից մեկը հենց դա է, հենց կառավարության կայացած, այն որ ասում են սխալ, ինչ է կարե սխալ, այդ են կարե սխալ, ձեր հորդորներով, նաև ժողովրդավարական կառույցների հորդորներով, որ հանեք, որ ամենա մեր մարդկանց
Այսօր այդ մամուլը, այդ մամուլի ազատությունը, այդ սոցիալական ցանցերի ազատությունը, որից մենք չենք պատրաստվում հրաժարվել, բայց մենք չենք հրաժարվում բարձրաձայնել այդ մասին։ Մարդկանց մղում են մահվան։ Ընդ որում մարդկանց մղում են մահվան այդ իմ ասած գարշահոտությունը տարածող ուժերի ֆինանսավորման։ Որովհետև այդ գարշահոտությունը տարածող ուժերը համարում են, որ ինչքան շատ մարդ վարակվի Հայաստանում կորոնավիրուսով, ինչքան շատ մարդ մահանա, այնքան իրենք ավելի բարձր հնարավորություն կունենան խոսալու։ Խոսում են թերթերի մասին, այո ասել ենք եւ ասում ենք։ Հայաստանի Հանրապետությունում կուսակցությունները, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները պետք է լինեն 100%-ով թափանցիկ։ Որ այդ ձեր ասած նախկին նախագահ կոչվածները իրենց թալանած փողերով չբերեն, ֆինանսավորեն ֆեյքերի դասակներ, գումարտակներ եւ այլ լրատվամիջոցների Հայաստանի նկատմամբ հիբրիդային, Հայաստանի ժողովրդի նկատմամբ հիբրիդային պատերազմ մղելու համար։ Մենք այդ թվում հասարակական կազմակերպություն, այդ չհասկացա, ինչի՞ պետք է կառավարությունը լինի 100% թափանցիկ, իսկ մյուսները պետքա չլինեն, այդ որտեղ է գրված։ Այստեղ էս ամբյոնից խոսում են ֆեյքերի մասին, ֆեյքերի չգիտեմ ինչի մասին, այն մարդիկ, ովքեր աշխատավարձերով գումարտակներ, դասակներ, 3500 ֆեյք ունեն իրանց տիրապետության տակ, որը ղեկավարում է ազգային ժողովի պատգամավորի կողմից։ Այդտով ասել է, որ ժողովրդավարությունը մեզնից եք պաշտպանում։ Ոչ, մենք պետք է ժողովրդավարությունը պաշտպանենք ոմանցից, որովհետև ժողովրդավարությունը ամենաթողություն չի։ Ժողովրդավարությունը պատգամավորների ղազագիր գրել տվող կուսակցությունների հույսին չի կարող մնալ։ Այդ 11 քաղաքական հետապնդում, այդ տեսել ենք 30 տարի քաղաքական հետապնդում, այդ որտեղ եք տեսել, որ քաղաքական հետապնդման զոհին դատարանը հրաժարվի կալանք տա։ Բայց այդ մեզ ինչի չեն հրաժարվում կալանք տալ։ Բայց ինչի՞ չեն կալանավորում։ Վզները կոլորեին 5 րոպե, սեղանի տակից դուրս չեն գալիս, առավոտից իրիկուց ճամարտակում եք հակակշիռների և փողզսպումների մասին։ Ինչ ասում են հակակշիռ և փողզսպում։ Հակակշիռ և փողզսպումը 4 ակնանի տրակտոր է, թե ծանիվա։ Բայց դեռ կա ուրիշ խնդրեմ, պետք է հասկանանք այդ դատավորներն ովքեր են։ Էլի եմ ասում, այո, դատակ մենք ապօրինի ազդեցություններից հրաժարվում ենք դատական համակարգի նկատմամբ։ Բայց դա նշանակում է, որ այդ հին ազդեցության համակարգերը պետք է շարունակեն գործել։ Ոչ, չեն գործելու, թող դրսևորվեն։ Թող դրսևորվեն եւ ցույց տանք, թե ով ով է։ Եվ գնալու ենք, այո, բարեփոխ, մենք էլի ասելու ենք, բայց ինչի՞ միջև դա հիմա դատարանների հարցը լուծված չի։ Լուծված չի մի պարզ պատճառով, մենք չենք ունեցել, ուզեցել եւ չենք ուզում խամաճիկային հին համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով։ Մենք ուզում ենք, որ երկրում լինի իրական անկախ դատարան։ Այն դատավորը, որ իր համոզմունքով եւ խղճով եւ առանց կողմնակի ազդեցությունների եւ առանց հին կոռուպցիոն կապերի եւ առանց հին կոռուպցիոն նոստալգիայի կկայացնի որոշում, այդ դատավորը մեր գլխի վրա տեղ ունի։ Այս դատավորը այս երկրի, այս պետության հենասյունն է եւ մենք ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց պաշտպանելու համար եւ մենք ամեն ինչ անելու ենք այն մյուսներին դուրս շպրտելու համար դատական համակարգից։ Եվ ոչ մի բան մեզ չի կանգնեցնի։